Ֆորսաժ։ Տասփաստ ֆորսաժի մասին։ Առաջին, Փոլ Ուոքերը իրականում ավելի լավ վարորդ էր, քան իր կերպարը։ Նա մասնակցել է իրական մրցարշավների։ Նկարահանող խումբը հաճախ զարմանում էր նրա վարելու հմտությունից։ Երկրորդ, շատ խելահեղ մեքենայական տեսարաններ իրականում նկարահանվել են։ Ֆիլմում շատ մեքենաներ, պայթյուններ, հնարքներ CGI չեն պարունակում։ Երրորդ, ֆիլմերի համար ոչնչացվել են հարյուրավոր մեքենաներ։ Նույնիսկ որոշ մոդելներ հիմա շատ թանկ են, բայց ֆիլմի համար զոհվել են։ Չորրորդ, Փոլ Ուոքերի մահից հետո ֆիլմը կանգ էր առել։ 7-րդ մասի վերջում թիմը չգիտեր շարունակել թե ոչ, բայց վերջում որոշեցին ֆիլմը ավարտել հենց իր հիշատակով։ 5-րդ, Վին Դիզելը պահանջում է, որ իր կերպարը չպարտվի։ Ֆիլմի առաջարկից հետո նա պայմանագրում նշել է, որ իր կերպարը չպետք է պարտվի, եւ անգամ չպետք է վատ տեսք ունենա մարտի տեսարաններում։ 6-րդ, Վին Դիզելը եւ Դվեյն Ջոնսոնը կոնֆլիկտ ունեին։ Նրանք նույնիսկ որոշ տեսարաններում միասին չէին նկարահանվում, որովհետեւ նրանց հարաբերություններում լարվածություն կար։ Սակայն բուն պատճառը հայտնի չէ։ 7-րդ, Գերարագ տեսարանները հաճախ նկարահանվում էին իրական արագությամբ։ Ռեժիսորը հրաժարվում է արագացրած կադրերից եւ պահանջում իրական արագություն, ինչի պատճառով մեքենաները ուժեղացվում էին, որպեսզի հնարավորինս ապահով լինեն։ 8-րդ, 6-րդ մասի տանկի տեսարանը իրական է։ Իսկապես տանկը դուրս է եկել մայրուղի եւ արագությամբ ընթացել դրա վրա։ Դա ռեալ ֆանտաստիկա է։ 9-րդ, մեքենաները ընկնում էին ինքնաթիռից։ 7-րդ մասում մեքենաների օդապարիկով թռիչքը ինքնաթիռից իրական է։ Եվ 10-րդ, Փոլ Ուոքերը սիրել էր ֆիլմի մեքենաները։ Ֆիլմից հետո նա գնում էր մեքենաներից շատերը ու ավելացնում իր ավտոտնակի հավաքածուի մեջ։ Հետևեք ալիքին եւ գրեք ձեր սիրած ֆիլմերը մեկնաբանություններում, որպեսզի անդրադառնանք։